Շնորհակալություն։ Արգենի պարոն Քոչարյան, մենք գործընկերներ ենք, ուզում եմ, որ նա չթաքցնեմ, այսինքն մասնագիտությամբ որպես իրավաբան, բնականաբար ես դեմ եմ ցանկացած բռնության, այդ թվում նաև այն բռնությանը, որը գործադրվում է ընտանիքում, բայց մի տեսակ մտավախություն կա, որ այդ ցանկությունը կարող է չփսակվել հաջողությամբ, որովհետև մենք ուզում ենք մեր իրականություն ներմուծել օրենք, որի շատ դրույթներ համահունչ չեն մեր ազգային հոգեկերտվածքին։ Սրա մասին ես իմ ելույթում ավելի հանգամանորեն կանդրադառնամ, իսկ հիմա կոնկրետ հարց։ Նախագծի համաձայն ոստիկանությունը, որպես կանխարգելիչ միջոցառում, իրավունք ունի սահմանափակել ծնողի և երեխայի տեսակցությունը։ Չեք գտնում, որ սա հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 37-րդ հոդվածին, համաձայն որի միայն դատական ակտի, այդ թվում անպայման օրինական ուժի մեջ մտած դատական ակտի հիման վրա կարող են սահմանափակվել երեխաների և ծնողների տեսակցությունը, նրանց փոխհարաբերությունների աստիճանը։ Հաջորդը, նախագծում օգտագործված է հասկացություն, որը բացարձակապես հայտնի չէ ընտանեկան օրենսգրքին, մասնավորապես օգտագործված է փաստական ամուսնական հարաբերություն արտահայտությունը, իսկ մենք գիտենք, որ Հայաստանի գործող ընտանեկան օրենսգրքի առաջին հոդվածի համաձայն Հայաստանում ճանաչվում է միայն քաղաքացիական կացության ակտերի մարմիններում արձանագրված ամուսնությունը։ Ելույթում ավելի հանգամանորեն կասեմ, բայց նախագծում օգտագործված են իրավական որոշակյության տեսանկյունից բացարձակապես խոցելի հասկացություններ, այդ թվում տնտեսական բռնություն, սա մեր իրականության մեջ նորույթ է, և մի տեսակ հասկանալի չէ, կարող է լինել տնտեսական բնույթի սահմանափակում, տնտեսական զրկանք, բայց տնտեսական բռնություն հասկացություն, սա զուտ անորոշ հասկացություն է, իսկ մենք գիտենք, դուք շատ լավ գիտեք, որպես իրավաբան, հայտնի իրավաբան, որ իրավական պետության և իրավունքի գերակայության սկզբունքների կենսագործման, եթե ոչ ամենաառաջին, ոնե կարևորագույն գրավականներից մեկը, դա իրավական նորմերի որոշակյության սկզբունքն է, որը բազմաթիվ դեպքերում անտեսված է այս նախագծում։ Եվ նաև լավ, շատ լավ, դե կապված մեր ազգային ավանդույթների և արժույքների հետ ես արդեն արտահայտվեցի, կապված ուրեմն ձևակերպումների որոշակյության կամ անորոշության հետ։ Պետք է նշել, որ ուրեմն համապատասխան ձևակերպումները մենք փորձել ենք շարադրել նպատակ ունենալով հասնել մաքսիմալ որոշակյության, և դրա ապացույցը կարող է նաև լինել, իմ մոտ տեղեկանք կա, կապված այն կողմից հիշատակված, ասենք, Վրաստանի, Ուկրաինայի, Ղազախստանի օրենքների համանման դրույթների, բոլոր այդ օրենքները անխտիր խոսում են հոգեբանական և տնտեսական բռնության մասին, և համապատ, եթե փորձենք մեր բերված ձևակերպումները և այդ օրենքներում պահպանակվող, ապա կարող ենք համոզվել, որ մեր ձևակերպումները մի քանի կարգով, մի քանի անգամ ավելի որոշակի են, որպեսզի ես ուրեմն այդպիսի օթի մեջ չասեմ, կարող եմ ուղղակի անդրադառնալ համապատասխան դրույթի, շատ դեպքերում մեր շատ գործընկերներ մտահոգություն են հայտնում, ասում են, այ որ երեխուն, չգիտեմ, պաղպաղակ չառնեմ, ավելի մի քիչ տարօրինակ օրինակներ եմ բերում, այ որ փող չտամ գնա, չգիտեմ, խաղատուն, այլ որ համակարգչի չթողեմ, դա տնտեսական բռնությունը, հոգեբանական բռնությունը, իհարկե ոչ, որտեվ ասենք տնտեսական բռնության մասով հստակ ամրագրված է, թե ինչ է տնտեսական բռնություն։ Տնտեսական բռնությունը համապատասխան անձին, բնակարանից, սնունդից և կյանքի առողջության համար անհրաժեշտ այլ պարագաներից զրկումն է, որոնց նկատմամբ նա ունի օրենքով սահմանված իրավունքներ։ Եթե ինչ-որ մեկի համար տարօրինակ, ասենք խաղատուն գնալը, այդ շատ հստակ էլի եմ ասում, հասկացության մեջ է մտնում, ապա դա խնդիրների մասին է միգուցե վկայում, բայց ոչ օրենքի նախագծի հետ կապված։ Եվ ինչ վերաբերվում է նաև ուրեմն ոստիկանության իրավունքին և այդ համապատասխան, մեր կարծիքով բոլոր ուրեմն համապատասխան լուծումները հավասարակշռված են օրենքով, բոլոր հակակշիռները նախատեսված են, եթե գործընկերները և հատկապես մեր իրավաբան գործընկերները առաջարկություններ ունենք, մենք նույնպես մեծ ուշադրությամբ կքննարկենք, միասին կաշխատենք և կփորձենք գտնել այնպիսի առավել արդյունավետ լուծումներ։
Շնորհակալություն, միջև պարոն Պետրոսյանի արձագանք տալը տնտեսական բռնության մասով դուք նշեցիք ձևակերպումը, հիմա ես օգտվեմ նախագահողի իմ իրավունքից, պարոն Քոչարյան, երկրի բնակչության 1 միլիոնից ավել մենք ունենք աղքատ ընտանիք, բնակչություն, աղքատ ընտանիքներ, հիմա եթե այդ ընտանիքը չի կարողանում իր երեխայի համար ապահովել ձեր նշած անհրաժեշտ պայմանները, ապահովել անհրաժեշտ սնունդ, հիմա մենք դա չի կարողանում, որովհետև այնպիսի պայմաններ է ստեղծված մեր երկրում, որ չի կարողանում, եւ այստեղ մեղավորը ոչ թե տվյալ ընտանիքն է, այլ մեղավորը իշխանությունն է, մեղավորը կառավարությունն է, մեղավորը մեր ապաշնոր ղեկավարումն է, հիմա այդ ընտանիքին պիտի մեղադրանք ներկայացվի, որ ինքը ուրեմն տնտեսական բռնության է ենթարկում երեխային, այս հարցեր են, որ օբյեկտիվորեն առաջանում են, եւ մենք սրանց պատասխանները պիտի ստանանք, ցանկանում է իր երեխայի համար ապահովել բոլոր անհրաժեշտ պայմանները, բայց չի կարողանում, չի կարողանում, որտեղ ոչ թե պորտաբույծ է, այլ չունի այդ հնարավորությունը։ Ես խնդրում եմ, մենք սահմանը այնպես հստակ գծենք, որ տառընթացման հնարավորություն չտա։ Հիմա թույլ տանք պարոն Պետրոսյանը արձագանքի եւ ներառեք իմ հարցը եւս պարոն Պետրոսյանի արձագանքի մեջ։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Այնուամենայնիվ իմ կոնկրետ հարցադրումների պատասխանը ես կարծում եմ չստացա։ Ես ակնհայտ արձանագրում եմ հակասություն Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ ընտանեկան օրենսգրքի միջեւ։ Հիմա ինչպես դուք ասում եք, որ հաշվենակատ հաշվի են կարել, եւ առհասարակ ես երբեք չեմ կիսել այն տեսակետը, որ մենք մեր օրենքները ընդունելու համար ընդամենը որպես հիմնավորում բերում ենք այս կամ այն երկրում նման հասկացության գոյությունը։ Ես հարգում եմ բոլոր երկրների ինքնավարությունը, անկախությունը, ազգային ավանդույթները, բայց նորից եմ կրկնում, բաներ կան, որ պետք է հաշվի առնեն մեր տեղական առանձնահատկությունները։ Ես չեմ գտնում, որ դա կնպաստի որևէ ընտանիքի դեր ընտանեկան հաշտության ամրապնդմանը, եթե հայրը դաստիարակչական լղումների ձեռներով երեխայի հետ կոպիտ խոսի եւ աշխատանքից վերադառնելուց տեսնի մի ոստիկան այնտեղ կանգնած 100 մետրից չի թողնում մարդ մոտենա իր տանը։ Հիմա թե դա Ավստրալիայում այդպեսի դրույթ կա, դա որքանը օրինաչափ նախատեսել մեր երկրում։ Եվ նորից եմ կրկնում, խնդրում եմ կոնկրետ ասել, դուք չեք տեսնում հակասություն սահմանադրության 37 հոդվացի համաձայն, որի ուղղակիորեն նշված է բացառապես դատարանի օրինական ուժի մեջ մտած դատա վճռով կարող են սահմանափակվել ծնողների ու զավակների տեսակցությունը եւ դրան հետ կապված մյուս իրավունքները, եւ երկրորդ, ինչով է բացատրվում ընտանեկան հարաբերությունները կարգավորող բուն օրենսդրական ակտի, ընտանեկան օրենսգրքի եւ այս նախագծի միջով հակասություն, արդեն ասացի, փաստական ամուսնական հարաբերությունների ընտանիքի անդամ հասկացությունը, ընտանեկան օրենսգրքում ընտանիքի անդամ հասկացությունը շատ սահմանափակ է քանակը անձանց, իսկ այստեղ ուրճացվել է փեսան, հարսը եւ այլն։ Այս հակասությունները ինչով եք բացատրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն ինչ վերաբերում է սահմանադրության հետ, մենք այդտեղ սահմանադրական կարգավորումների հետ որևէ հակասություն չեք տեսնում։ Ինչու՞։ Որովհետև իհարկե իրավացի եք համապատասխան ուրեմն ծնողական իրավունքներից կամ հանդիպելու այդ սահմանափակումները կարող են ընդունվել միայն դատարանի որոշմամբ։ Եվ համապատասխանաբար այդ սահմանափակումները նախատեսված են ուրեմն պաշտպանական որոշման դեպքում, որը ընդունում է դատարանի կողմից։ Ինչ վերաբերվում է անհետաձգելի միջամտություններին, ապա եթե ուշադիր եք եղել, այնտեղ խոսքը գնում է ոստիկանի կողմից երեխաների տեսակցության ժամանակացույց սահմանելու։ Այսինքն նախատեսվում է, թե ինչպես, ինչ կարգով այդ տվյալ անձը պետք է ուրեմն տեսակցի երեխաներին։ Ընդամենը դրա մասին է խոսքը գնում եւ պետք է ուրեմն համապատասխան լուծումներ գտնվեն, այո, բայց ինչպես է տեսակցելու։ Եվ դա նույնպես մենք դրել ենք մեր ոստիկանության ուրեմն ուսերի վրա այդ բոլոր հարցերի կարգավորումը։ Ինչ վերաբերում է փաստական ամուսնական հարաբերություններին, ապա պետք է հաշվի առնել, որ բոլոր սահմանումները, որոնք այս օրենքում կան, դրանք այս օրենքի իմաստով են, եւ այդ առումով մենք ինչ որ նորամուծություններ մեր ընդհանուր ընտանեկան օրենսդրության մեջ չենք մցնում։ Խոսքը գնում է այս օրենքի իմաստով ուրեմն ձևակերպումներին, եւ համապատասխանաբար ձեր մատնանշած ձևակերպումը վերաբերվում է այն իրողությանը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետության հազարավոր, տասնյակ հազարավոր ուրեմն ընտանիքներում, երբ որ ընտանիքը ձևավորվել է նորմալ, մեր լավ հայկական ընտանիքը, ուղղակի մարդիկ ինչ-ինչ պատճառով խուսափել են կամ դեռևս չեն գրանցել իրենց ամուսնությունը համապատասխան պետական մարմիններում։ Տիկին Զոհրաբյանի հարցադրման վերաբերյալ
նույնպես կուզենայի ասել, որ օրենքում առաջարկվող կոնկրետ ձևակերպումները ուրեմն այդ մտահոգությունը հանում են։ Ինչու, որտեվ օրենքի մեջ խոսքը գնում է եւ այստեղ է որ կարեւոր, երբ որ ասում ենք իրավագիտության մեջ յուրաքանչյուր բառը, յուրաքանչյուր արտահայտությունը կարեւորություն ունի։ Խոսքը գնում է, լսեք, դիտավորությամբ, բնակության վայրից, սննդից կամ այլ անհրաժեշտ միջոցից զրկելը, զրկել եզրույթը ենթադրում է, որ այդ ամենը առկա է եւ ինչ որ մեկը դիտավորությամբ դրանից զրկում է։ Դե ընդհանուր առմամբ կարող ենք ասել, մեզ բոլորիս հայտնի է երկրում գոյություն ունեցող սոցիալ-տնտեսական խնդիրները եւ կառավարության արդեն ընդհանուր գործունեությունը ուղղված է միայն եւ միակ մի նպատակին, որպեսզի նրանք շուտապույտ լուծումը ստանան։ Շնորհակալություն, ես խնդրում եմ ելույթի հնարավորություն կտրվի բոլորին, Արման Ղուկասյան, հումանիտար զարգացման կենտրոն ՀԿ, առաջի խոսափող։